Երբ ամեն բան շատ վատ է։ Լինում է այդպիսի օրեր մեր կյանքում։ Երբ ամեն բան շատ վատ է։ Տարօրինակ վերնագիր, բայց ես ուզում եմ սրա մասին խոսել։ Ինչ ենք մենք անում, երբ ամեն բան շատ վատ է։ Ես գիտեմ, որ երբ ամեն բան վատ է, սա մի փոքր ուրիշ է, քան որ երբ ամեն բան շատ վատ է։ Երբ քո ատամը ցավում է, բայց այնքան չի ցավում, որ քեզ ստիպի, որ դու գնաս ատամնա բուժարան։ Դու ինչ ես անում։ Դու դիմանում ես, դեղ ես խմում, ասում ես կանցնի, ուրիշ բանով ես զբաղվում, ցավ կա, բայց դու դիմանում ես։ Իսկ երբ ամեն բան շատ վատ է, դու ամեն ինչ թողնում ես։ Իմ տղան Սեմը ատամն էր ցավում, մի քանի ամիս առաջ, թե երկու ամիս առաջ, իր ատամն էր ցավում, այնպես էր ցավում, որ հասանք ատամնաբուժարան, բայց չկարեցա ներս մտցնել։ Այ երեխա, 10 տարեկան, գիտեք դա ինչա։ Չուզեցա ստիպել, ասացի լավ, ես գիտեմ, ատամի ցավը հենց այնպես չի անցնի։ Ասացի լավ, մեկ ամիս անցավ, մի օր եկավ ինքը, խնդրեց, ասեց, ինչ կլինի, գնանք ատամնաբուժարան։ Ասի լավ ես մտածել։ Ասեց, հա, չեմ կարում, չեմ դիմանում, ինձ տար ատամնաբուժարան։ Էլ ոչ վախում էր, ոչ ես, ոչ այն, հասկանում եք, սա մեր բնույթն է, երբ ամեն բան շատ վատ է։ Մեկը կար Աստվածաշնչում, որ իր մոտ ամեն բան շատ վատ էր, Ղուկաս 15-րդ գլուխ, 11 խոսքից։ Ղուկաս 15:11 խոսքից։ Եվ մի մարդ երկու որդի ուներ, և նրանցից փոքրը ասեց հորը, «Հայր, տուր ինձ ինչ որ բաժին կհասնի ինձ ստացվածքից»։ Եվ նա ապրանքը բաժանեց նրանց, և շատ օր չանցած փոքր որդին ամեն բաները հավաքեց, հեռու երկիր գնաց, և այնտեղ իր ստացվածքը վատնեց անառակ կերպով ապրելով։ Եվ երբ որ բոլորը վերջացրեց, ինչ ուներ չուներ ծախսեց, սաստիկ սոբ եղավ այն երկրում, և ինքը սկսեց չքավորել։ Եվ գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ, և նա նրան ուղարկեց իր հանդը, որ խոզերին արածեցնի։ Եվ նա ցանկանում էր իր փորը լցնել այն եղջյուրներով, որ խոզերն էին ուտում, բայց ոչ ոք թույլ չէր տալիս նրան։ Եվ ինքը իրան գալով ասեց, «Որքան վարձկաններ ունի իմ հայրը հացով լցված, և ես այստեղ սովամահ կորչում եմ»։ Երբ ամեն բան շատ վատ էր, հիշեց հորը։ Երբ տղայիս ատամը արդեն էլ տեղ չկար, ինքը լացել էր, ընկել էր գետին ու լացում էր, ասում էր, չեմ դիմանում, ինձ տար ատամնաբուժարան, ինքը հիշեց բժիշկին։ Երբ մեր կյանքում ամեն բան շատ վատ է, ու մենք հիշում Աստծո, մենք մեր հորն ենք հիշում։ Երբ ամեն բան շատ վատ է, մենք մեր աչքերը տանում ենք դեպի Տիրոջը։ Գիտեք, հիմա դու կարաս ասես, իմ մոտ ամեն բան շատ վատ չի, երևի ես պատգամ իմ համար չի։ Ոչ, պետք չի, որ հասնես այդտեղ։ Եթե քո ատամը փչացել է, դեռ չի ցավում, լավ կլինի շուտ գնաս բժշկի մոտ։ Լսում եք ինչ եմ ասում, հոգևոր կյանքում էլ այսպես։ Իհարկե, եթե չգնաս, վերջում ստիպված գնալու ես, վերջում են ամենա անհավատ մարդը, ես ճանաչում եմ, որ ասում եմ, ոչ աստված կա, ոչ ես ինչեր եք խոսում, չէ ասում է, դուք սխալ եք, ես ինչ եկեղեցին է, ճիշտ ասում եմ, աստված չկա, դրանք լրի սուտ բաները։ Երբ որ իրա թորնիկը ծնվեց ու կյանքի ու մահվան եզրին էր, եկել էր ինձ ասում էր, ինչ կլինի աղոթի։ Երբ որ ամեն բան շատ վատ է, իհարկե թորնիկը լավ է, ամեն ինչ նորմալ է, որովհետև աղոթեցինք և աստված լսեց, և եթե չաղոթեինք էլ, աստված սիրում, աստված դրանք անդրադառնամ, աստված չի ուզում, որ ինչ-որ մեկը մահանա, աստված չի ուզում, որ ինչ-որ մեկի կյանքում չարի։
Իսկ ասեմ, թե ինչու է գալիս չարիքը մեր կյանքերում։ Բայց մի բան հստակ իմանանք, ամեն մեկն էլ, որ նեղության մեջ է լինում, Աստծուն է հիշում։ Երբ որ ամեն բան շատ վատ է, մենք պիտի մի բան հիշենք։ Տղան ինչ ասեց, ասեց, իմ հայրը շատ վարձկաններ ունի, որոնք հացով լցված են, և ես այստեղ սովամահ կորչում եմ, վեր կենամ, գնամ հորս մոտ և նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առաջին, և այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարձկաններից մեկի պես արա։ Եվ վեր կացավ, եկավ իր հոր մոտ, և դեռ որ նա հեռու էր, հայրը տեսավ նրան, գութը շարժվեց, վազեց նրա վզով ընկավ և համբուրեց, և որդին ասեց նրան, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առաջին, և այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, հայրն էլ ասեց ծառաներին, հայրը չլսեց որդին ինչ ասում, հայրը սիրում էր որդուն, հայրը սպասում էր, հայրը նայում էր, երբ որդին կգա, գնացել էր հեռու երկիր, չգիտեմ քանի ամիս, թե քանի տարի, բայց հայրը սպասում էր, սա մեր հորն է բնութագրում, մեր երկնավոր հորն է բնութագրում, հայրը սպասում է, մենք մտածում ենք, ես ինչ մեղքեր են գործը, չէ որ ինքը գիտի, հիմա բարկացել է մեր վրա, ոնց վերադառնանք իրան, հայրը ասում է, միայն թե որդիս գա, աչքը ճանապարհին սպասում է, հայրը ասեց իր ծառաներին, առաջի պատմությանը հանեցեք, և հագցրեք նրան, և մատանի դրեք նրա ձեռքին, և կոշիկները նրա ոտներին, և մսացու եզը բերեք, մորթեք, և ուտենք, և ուրախանանք, որովհետև այս իմ որդին մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց, և սկսեցին զվարճանալ և ուրախանալ։ Սա է հոր սիրտը, ով ես դու, ես չգիտեմ, ինչպիսի մեղքերի մեջ ես եղել, չգիտեմ, քանի անգամ ես մերժել, որ Աստված ասել է հետ դարի հորդ տունը, չգիտեմ, ինչպիսի կյանքով ես ապրել, որ դու ինքդ գուցե զզվել ես քո ապրած կյանքից, այն մեղքերից, որոնց միջով անցել ես, չգիտեմ, կարևորել չի, հայրը ուրիշ բան է սպասում, ասում է Երանի թե իմ զավակը վերադառնա։ Մենք, երբ որ ամեն ինչ շատ վատ է, մենք մի բան պիտի հիշենք, Աստված սիրում է մեզ, հայրը սիրում է մեզ, երբ որ քո կյանքում ամեն ինչ շատ վատ է, գուցե անձնականում, գուցե գործնական հարաբերությունների մեջ, գուցե առողջության մեջ, գուցե մեկ այլ ոլորտում, ընտանեկան հարաբերություններում, չգիտեմ ինչն է, երբ որ քո մոտ ամեն ինչ շատ վատ է, մի բան հիշի, հայրը սիրում է քեզ, հայրը աչքը ճանապարհին սպասում է, որ դու վերադառնաս, գուցե դու եկեղեցում ես, գուցե դու հավատքի կյանքի մեջ ես, բայց քո կյանքի ինչ-որ մի ոլորտում դեռ խավար կա, գուցե ամբողջովին չես նվիրվել տիրոջը, նվիրվել ես գուցե, բայց ինչ որ մի մեղք ունես, որը թույլ է տալիս, որ թշնամին գա և վնասի, մի բան հիշիր, և որ ամեն ինչ շատ վատ է, հայրը սիրում է քեզ, Աստված սիրում է քեզ, և սիրել բառը հենց այնպես չի ասվում, մենք ես մեր ժամանակներում շատ ենք լսում սիրելու մասին, սեր և այլ և այլ, Աստծո սերը ինքը երբեք չի արժե զրկվում։ Աստված սիրում է քեզ։ Ինչ ասա նշանակում։ Երբ որ Վայգ եղբոր մայրն էր մահացել և մենք գիրովական էինք գնում Արտակ եղբոր հետ աշտարակում, ճանապարհին երկու կին էինք հայլում, վերցրեցինք, ասացինք ճանապարհ ենք, ճանապարհի վրա գնում ենք, օգնենք իրանց, երբ որ նստեցին, մենք որպես Աստծո ծառաներ, ասենք ունես 10 րոպե, 10 րոպեից իջնում են, ինչ պիտի խոսաս, մի անգամից խոսքը գտնում ենք, Սուրբ Հոգում խնդրում ենք, որպեսի առիթ բացի, որպեսի Աստծո
արքայությունն է գային դես մարդկանց, ավետարանի խոսքը բարելու է։ Եվ սովորաբար, չգիտեմ, ամեն անգամ տարբեր է սկսվում խոսակցությունը, այդ անգամ ասեցի, գիտեք, որ Աստված ձեզ շատ է սիրում։ Է, ասես, տղա ջան, իրանք էլ շատ կիրթ կանայք են, երկուսն էլ դպրոցի հաշվապաներ էին։ Մարզպետարանային եկել, ընդդեղից գնում էին իրանց գյուղերը ամեն մեկը։ Ասեցի, ես կռիվ ունեմ Աստծո հետ։ Ասեցի, իմ տղան ջահել, ջահել մահացավ։ Ինքան բարի տղա էր։ Ու ասեց, կռիվ ունեմ Աստծո հետ։ Ես չեմ հավատում, որ Աստված ինձ սիրում է։ Ու պատմեց, ու ինքան ցավ կար իր պատմածի մեջ։ Ես պիտի իրան ավետարանեի, մեծ մասը ինքը խոսած ճանապարհի, ու ես լուր լսում էի, որպեսզի ես կինը դատարկվի, ես զգում էի, որ իրան ներսը ինչ-որ բան կուտակվել է։ Ինքը ասեց, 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 ու ես ու արտակը լուր լսում էինք։ Լսեցինք, լսեցինք, ու ասում էր, եթե Աստված սիրում է, ինչու է այս բաները տեղի ունենում։ Շատ ինչուներ կամ կյանքում, եթե Աստված ինձ սիրում է, ինչու է իմ կյանքում այս բաները տեղի ունենում։ Կա այս հարցի պատասխան։ Ես կարա ես ճիշտ աստվածաբանորեն պատասխանեի, բայց արդյոք այդ պատասխանը կմխիթարեր այդ կնոջը։ Հիմա քո կյանքի դժվարությունները կարամ աստվածաբանորեն ցույց տամ, ինչի է դա պարով, գիտեմ, օրենքներով, բայց արդյոք դա քեզ կմխիթարի։ Ոչ, գիրը չի մխիթարում, մեկը կա, որ մխիթարում է, Սուրբ Հոգին է, որ մխիթարում։ Եվ ես այդ կնոջը ուղղակի Սուրբ Հոգու մասին խոսեցի, եվ ինքը իջնելուց խոստացավ, որ աստվածաշունչը կարդալու։ Եվ հավատում եմ, որ այնքան նեղացած չէր Աստծուց, որովհետև փորձեցի իրան ցույց տալ, թե ինչ ունի ինքը, ինք ուներ լավ թորներ, շատ լավ հարս, որոնց հետ միասին ապրում էր, և ինքը կյանքի իմաստ էր ման գալիս, և ես իրան ասեցի, քո կյանքի իմաստը քո տղայի բացը լրացնել, ինչ եղել է, դա չես կարա հետ վերադարձնես։ Բայց եկեք մենք հասկանանք, ինչու է մեր կյանքում գալիս այն վիճակը, որ ամեն բան շատ վատ է, ինչի է սա գալիս մեր կյանքի մեջ։ Առաջին Պետրոս 5-րդ գլուխ, 8-րդ խոսք։ Արթուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամի Սատանան գոռոզ առյուծի պես ման է գալիս և որոնում է, թե որին կուլտ է։ Սա Աստվածաշունչն է մեզ զգուշացնում, ասում է, արթուն եղեք և հսկեք, որովհետև կա մեկը, թշնամի մեկը, առյուծի նման ոսող մեկը, որ ման է գալիս, որ թե ում վնասի։ Զգուշ եղեք, ձեզ համար զգուշ եղեք, ձեր ընտանիքի անդամների համար զգուշ եղեք։ Ինչ ասա նշանակում Մատթեոսի 23:37-ը։ Ես գիտեմ, որ մեր ամեն հարցերի պատասխանը Աստվածաշնչում կա։ Մատթեոս 23:37-ը Տեր Իսուսի խոսքն է. Երուսաղեմ, Երուսաղեմ, մարգարեները կոտորող և քեզ մոտ ուղարկվածները քարկոծող, քանի անգամ կամեցա քո երեխաներին ժողովել, հավաքել, ինչպես հավը իր ձագերին իր թևի տակ է հավաքում, և դուք չկամեցաք. Քանի անգամ ուզեցա ձեզ բերեմ իմ պաշտպանության տակ, տեսել եք հավը ոնց է իր ճուտիկներին պաշտպանում, ջերմացնում, քանի անգամ ուզեցա, բայց դուք չուզեցիք, ինչու ասա իմ հետ տեղի ունենում։ Աստված սիրում ա քեզ և կամենում ա քեզ պաշտպանել չարից, խոսքը մեզ հստակ ասում ա, ինքը կամենում ա մեզ չարից պաշտպանել, եթե ինքը կամենում ա պաշտպանել, եթե մենք գիտենք, որ Սատանան գոռոզ առյուծի պես, մռնչացող առյուծի պես ման ա գալիս, որ մեկին վնասի, Աստված էլ մեզ ուզում ա պաշտպանի, ով ա մեղավոր, որ մենք չենք պաշտպանվում։ Երբ որ քո մոտ ամեն ինչ շատ վատ է, հիշի,
հայրը սիրում ակես։ Ով էլ մեղավոր, որ այդ տղան հասել էր այն աստիճանի, որ խոզերի կերն էր ուզում ուտել, բայց իրան ոչ ոք չէր թողնում։ Ով էր մեղավոր։ Երբ որ մարդը գալիս է կոմոդ խնդրով, ասում է, ինչ է այս ինչ բանը տեղի ունենում իմ հետ, շատ դժվար է ասել, գիտես ինչ կա, ճանապարհները տուղ։ Որտեղ մարդը, երբ որ վիրավորը, վերքերը արունահոսող գալիս է կոմոդ, իրան չպետի կանգնես ու ասես, լսի, խելք հավաքի, ըտենց չգնա էր թշնամու գնդակների մոտ, ասենց չանեիր, մի քիչ սենց անել, դրա ժամանակը չի, իրա վերքերը կապելու ժամանակ։ Բայց հիմա այս խոսքի ժամանակն է, որ մենք իմանանք ոնց քայլենք, որ թշնամին մեզ չվնասի։ Ճիշտ հասկացեք այս խոսքը։ Տեր Հիսուսը ասում էր, այսպես աղոթեք, Հայր մեր, մենք աղոթեցինք, չէ՞, պաշտամունքի սկզբում, Հայր մեր, որ երկնքում ես, թող սուրբ լինի քո անունը, թող գա քո թագավորությունը, լինի քո կամքը ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը դու մեզ այսօր, և ներիր մեր մեղքերը, ինչպես մենք ենք ներողություն պարտականաց, մեր պարտականները, և մի տանիր մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից։ Դու կարող ես մեզ ազատել չարից, որովհետև քոնն է թագավորությունը և զորությունը և փառքը։ Ասում են, այսպես աղոթեք, Հայր, այնքան բաները, որ ասեցի, սրանց մեզ առանձնացնում եմ հենց սա, ազատիր մեզ չարից, Հայր մեր, որ երկնքում ես, ազատիր մեզ չարից, Աստված կարա մեզ ազատի չարից։ Հիմա այդ կինը ճանապարհին ասեց, ինչու Աստված կամեցավ, որ իմ տղան մահանա։ Ես ուզում եմ հատուկ այս հարցին պատասխանել։ Եկեք միասին բացենք Եզեկելի մարգարեություն 32-րդ գլուխը։ Եզեկել 32։ Ինչու է չար բաներ պատահում մարդկանց հետ։ Ներողություն 18-ի 32-ը։ Եզեկել 18:32. Որովհետև ես հաճություն չունեմ մեռնողի մեռնելու, ասում է Տերը, Տեր Եհովան, որովհետև ինձ հաճելի չի, որ մարդը մեռնում։ Եբայց շարունակություն կա, ասում է, ուրեմն հետ դարձեք, որ ապրեք, դուք հետ դարձեք, որ ապրեք, ես մեռնողի մեռնելը չեմ ուզում, ես չեմ ուզում քո կյանքում չարիք գա, ես չեմ ուզում դու նեղվես, դու քեզ բժբախտ զգաս, դու սուքի մեջ լինես, ես չեմ ուզում սա, բայց դուք հետ դարձեք, որ ապրեք, ինչից հետ դարձեք։ Եկեք նույն գլխի 23-ը ընթերցեք։ Միթե ես երբևէ կուզեմ ամբարիշտի մեռնելը, անգամ չար մարդու մեռնելը չեմ ուզում, ասում է Տեր Եհովա, չէ՞ որ նրա իր ճանապարհից դարձի գալն ու ապրելն եմ ուզում։ Ինչ ա ուզում Աստված, ուզում ա, որ մենք մեր չար ճանապարհներից հետ դառնանք։ Ո՞վ ա տեսնում իրա չար ճանապարհը։ Մարդը չի տեսնում իրա չար ճանապարհը։ Խղճի մեջ զգում եմ, որ լավ կլիներ հավատքի կյանքով նվիրյալ ամեն ինչով ապրես, բայց դե հուսրապես չեմ, հա նայում ենք մեր շրջապատ, ասում ենք էսի սենց անում, հուսրապես չեմ, մենի նենց անում, հունրապես չեմ, ես համեմատաբար լավ եմ, էլի փառքս։ Ոչ, Աստված ասում, ես ուզում եմ քեզ իմ թևերի տակ հավաքեմ, կգաս իմ թևերի տակ, պաշտպանված ես։ Հիմա պատկերացրեք, ասենք ցանկապատը, ցանկապատի ծեսքում գայլերը չեն անցնում, ցանկապատի ծենքում գայլերը գալիս են։ Հիմա եթե գառնուկը ցանկապատից մի կիլոմետր է հեռու, թե 5 մետր է հեռու, բայց դրսում է, ինքը պաշտպանված է արդյոք։ Կարասի ենի մի կիլոմետր էր հեռու, նրան էլ կերան, ես 5 մետր էի հեռու, ինձ էլ կեր։ Ոչ, մենք պիտի լինենք ցանկապատի ներսում, ահա թե ինչ ա ուզում Հայրը.
Դարձեք ձեր չար ճանապարհներից։ Ինչու համար մեռնեք։ Եզեկելի 33:11-ն ասում է. «Անբարիշտի մեռնելը չեմ ուզում, դարձեք ձեր չար ճանապարհներից, ինչու համար մեռնեք, այդ ճանապարհը մահվան է տանում»։ Աստված չի ուզում, որ մենք մեռնենք, այլ որ ապրենք։ Երբ որ քո կյանքում ամեն բան շատ վատ է, հիշի ես խոսք, Աստված չի ուզում, որ այդպես լինի։ Ինքը ասում է, մի բան կա քո կյանքում, որ պիտի փոխես, մի ճանապարհ կա, որ այդպես չպիտի շարունակես։ Արի իմ պաշտպանության տակ, Աստված սիրում է քեզ։ Ինչ իրավիճակում ես, կապ չունի, հիասթափված ես ինչ-որ բաներից, մոլորված ես, չգիտես ինչ անես, հոգնել ես կյանքի դժվարություններից, հոգնել ես աշխատանքից, ընտանեկան հարաբերություններից, ինչից ես հոգնել։ Աստված սպասում է քեզ։ Հուսահատ ես, անորոշությունը, սուքը չի վերջանում, մի բան հիշի, Աստված սիրում է քեզ, Հայրը իր աչքը ճանապարհին սպասում է, թե երբ որդին պիտի վերադառնա։ Լսեք, սա առաջին հերթին վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ ապրում են իրանց ուզածի պես, չեն ապրում Քրիստոսի ասածի պես, այսինքն այն մարդկանց է վերաբերվում, ովքեր որ եկեղեցու մեջ չեն, ովքեր որ ապաշխարաշ չեն, առաջին հերթին իրանց է վերաբերվում, բայց ոչ միայն, սա վերաբերվում է նաև հավատացյալներին, որովհետև հավատացյալների կյանքում կան մութ սենյակներ, որտեղ դեռ Աստծո լույսը չի եկել։ Եվ մենք ասում ենք, Տեր ջան, ինչի է այս բաները չի կարգավոր, ինչի է այսքան աղոթում ենք, չի կարգավորվում սա, ինչի։ Երբ որ ամեն բան շատ վատ է, հիշի, նա սիրում է քեզ։ Դարձեք ձեր չար ճանապարհներից, որ ապրեք։ Աստված սիրում է քեզ և ուզում է փոխի քո իրավիճակը։ Կա մեկը, որ ատում է մարդկանց։ Այդ ոսող թշնամին, Տեր Հիսուսը խոսում է իրա մասին Հովանեսի ավետարան 10-րդ գլուխ 10-րդ խոսքում, ասում է գողը, այսինքն սատանան, գալիս է, որպիսի գողանա, սպանի և կործանի, բայց ես եկա, որ կյանք ունենաք և էլ ավելի ունենաք, գողը գալիս է, որպիսի գողանա, քո խաղաղությունը, գողանա քո առողջությունը, գողանա քո ֆինանսները, գողանա քո ընտանեկան երջանկությունը, գողը գալիս է գողանալու, գողը գալիս է, որ սպանի քեզ, սպանի ձեր հարաբերությունները, սպանի քո բարեկամների հետ քո ուրախությունը, գողը գալիս է սպանելու և գալիս է կործանելու, որ ամեն ինչ անի, որ իրա հետ միասին հավիտենական կրակի մեջ տանջվես։ Ինքը գիտի, որ իր տեղը այդ տեղը, և ուզում է ինչքան հնարավոր է շատ մարդ տանի իր հետ, և իր նպատակը դու ես, որ քեզ տանի ու քո ընտանիքը, բայց Հիսուս է եկավ, որ կյանք ունենանք և էլ ավելի ունենանք, ասում է այստեղ, այսինքն ավելիով ունենանք, և դրանից հետո շարունակում ասում է, ես եմ բարի հովիվը, բարի հովիվը իր անձը դնում է իր ոչխարների համար, ես բարի հովիվն եմ, վարձկան չեմ, վարձու ինչ-որ մեկը փող չի տվել, որ ես գամ ես ոչխարներին պահեմ, սրանք իմն են, բայց վարձկանը հովիվ չէ, որ ոչխարները իրանը չեն, տեսնում է գայլը գալիս և թողնում է ոչխարները և փախչում և գայլը հափշտակում է նրանց և ցրվում է ոչխարներին և վարձկանը փախչում է, որովհետև վարձկան է և ոչխարների համար հոգս չունի, բայց ես բարի հովիվն եմ, ես եմ բարի հովիվը և ես իմիններին ճանաչում եմ և իմիններից էլ ճանաչվում եմ։ Տեր ասում է, ես ձեր պաշտպանում եմ, գայլը որ գա, ես չեմ փախնել, գայլը որ գա, ես կանգնելու եմ ձեր և գայլի մեջ տեղը, գիտեք ոնց է լինում դա։ Տեր Հիսուս խաչի վրա արյուն թափեց։ Ինչի համար թափվեց այդ արյունը, որովհետև գրված է, մեղքի պատիժը մահն է, իր վրա ոչ մի մեղք չկար, մեր վրա շատ մեղքեր կա, մեր մեղքերի պատիժը Հիսուս վերցրեց իրա վրա և խաչի վրա վճարեց,
գրված է անեց կդարավ մեր փոխարեն եւ գիտեք հիմա ինչա տեղի ունենում երբ որ մենք մեղք ենք գործում գայլը գալիս է գայլը գալիս է ասում է ես պիտի սրան հուշոտեմ ինչու որովհետեւ ինքը մեղքը սիրում է դեր գիտեք ինչա լինում Հիսուսը կանգնում Եբրայցիների թղթում գրած է կրկին իրան խաչն ենք բարձրացնում։ Կրկին իրան խաչն ենք բարձրացնում։ Հիմա կրկին իրան խաչն ենք բարձրացնում։ Ես չգիտեմ դա ոնց է լինում, բայց գրված է այդպես, որ մեղք ենք գործում, կրկին իրան խաչն ենք բարձրացնում։ Եվ ինքը ասում է, ես իմ արյունը թափել եմ, որպեսզի դու չմոտենաս իրան։ Մեղքա գործել, ես վճարել եմ, որովհետև ինքը իմն է։ Եթե մենք ցանկապատից ներս ենք, մենք պաշտպանված ենք։ Այնպես չի, որ մեղք չենք գործում, մենք պաշտպանված ենք։ Բայց եթե մենք ցանկապատից դուրս ենք եւ ոնց ուզում ենք աջ ու ձախ նենց մեղք ենք գործում, ոչ թե միամիտ սայթակելով, չուզենալով, անգիտակից, այլ մենք սիրում ենք մեղքը, ցանկապատից դուրս ենք, գայլը գալիս է եւ հովիվը չի կարող պաշտպանի։ Հիմա հասկանում ենք ինչի է մեր կյանքում չարիքները գալիս։ Հիմա հասկանում ենք, որ մեկ ճանապարհ կա, որ մենք ամենադժվար պահին հիշենք, որ կա ապահովության վայր, որ հիշենք, որ Աստված մեզ սիրում է, նա սիրում է, խնամում է, պաշտպանում է, նա մեր հովիվն է։ Ղուկաս 15-ում ասում է, որ 99 արդարինք թողի եւ կգնա մեկ մեղավորի հետևից։ Ասում է 99 ոչխարինք թողի ընդեղ, որոնք ցանկապատի ներսում են, ապահով վայրում, եւ կգնա սարերը մանգալու են մեկ կորած ոչխարին, որ գայլերի հոշոտելու վտանգի տակը։ Սա մեր Աստված, ինքը չի նայում, ինչու մոլորվեցիր, հայրը չասես, տղա ջան, խելքդ ինչ էր, որ այդ փողերը վերցրեցիր, գնացիր, անառակ կյանքով ապրեցիր, բա դու չգիտեիր, որ քո հայրը սուրբ է, բա դու չգիտեիր, ինքը տես բաներ չասեց, ասեց եկել ես տղա ջան, հետո էսի, ես մոռանում եմ քո անցյալը, ինձ համար ուրախություն է, դու մեռած էիր, հիմա կենթանացար։ Եվ սա մեզանից ամեն մեկին ա վերաբերվում, սիրելիներ, երբ որ քո կյանքում ամեն բան շատ վատ ա, թող ու աչքերդ բարձրացրու Աստծուն, ասա Տեր, ինչն ես ուզում, որ փոխվի իմ կյանքում, ես ուզում եմ դու ինձ այս խավարից հանես, ինչը պիտի թողամ։ Մենք շատ հաճախ ասում ենք, Տեր, մեզ խավարից հանի, բայց ձեռքներս մեղքերով լիքը տոպրակները։ Աստված ասում է, այդ տոպրակները թող, ես քեզ, գիտեք ինչ ա գրած, արծվի թևերի վրա կտանեմ։ Ասում է, Եգիպտոսից, ծառայության տնից, արծվի թևերի վրա քեզ հանեցի, այնքան սավառնելով եկար, այնքան հեշտ եկար, հրաշքներ կանեմ քո կյանքում, դու չես էլ պատկերացնում ինչեր կանեմ, միայն թող այդ տոպրակները, մեղքի բեռը թող, այդ պարկերը, որ դրել ես ուսերիդ վրա ու տանում ես, քեզ թվում ա թե ոչ մեկ չգիտի, հայրը գիտի, այն շնացող կնոջը, որ բերեցին, որ քարկոցելով սպանեն, ասեց, ով որ ձեզանից արդարը, թող առաջին քարը գցի։ Եվ սկսեց մատով ավազի վրա ինչ-որ բաներ գրել, եվ հետո ոչ ոք չքարկոցեց այդ կնոջը, եւ աչքերը բարձրացրեց, տեսավ այդ մեղադրողներից ոչ ոք չկա, միայն կինն է կանգնած, անառակ կինը, եւ հարցրեց, ասեց, ուր են քեզ մեղադրողները, ասեց, գնացին իրանք, ասեց, ես էլ քեզ չեմ մեղադրում, լսեք, ես խոսքերը մեզ ա վերաբերվում, ինչ մեղքի մեջ ես, դա կարևոր չի, լսի իրա խոսքերը, ասում ա, ես կարա եմ քեզ սպանեի, որովհետեւ դու արժանի էիր մահվա, այդ մեղքը արժանի էր մահվան, բայց ես քեզ չեմ մեղադրում, եւ շարունակությունը լսի, գնա ու այլևս մեղք մի գործի։ Ահա մեր հայրը, քույրս այստեղից ասում էր, սա է համիտենական կյանքը, որ ճանաչենք նրան, հորը եւ Քրիստոսը, եթե միայն մենք ճանաչենք իրան, ինչքան լավ ենք,
ինչքան բարի ենք, ինչքան սիրող ա, ինչքան ներող ա, ինչքան համբերատար ա, հայր ա, որ սպասում ա իր որդու վերադարձին, հովիվ ա, որ կթողի 99-ին կգնա մեկ կորածին հետ բերելու համար։ Եվ երբ որ այդ կորած ոչխարի պատմությունը ավարտվում, ասում ա, եւ այսպես երկնքում ուրախություն կլինի, խնջույք կլինի մեկ մեղավորի համար, որ իր մեղքից կապաշխարի։ Ես միշտ հարցնում եմ, կա՞ քո կյանքում մեղք, կա՞ քո կյանքում մի բան, որ գիտես Աստծուն հաճելի չի։ Ուզում ես երկնքում ուրախություն լինի այսօր որոշում կայացնելու օրը, այսօր էլ որոշում կայացնելու օրը, հայր, ես գալիս եմ քեզ, թողում եմ ես մեղքի տոպրակները, թողում եմ ես պարկը, որ ուսերից դրած ա, ես փոխելու եմ իմ կյանքը, ես փոխում եմ իմ ընթացքը, չար ճանապարից հետ եմ դառնում, Տեր, ընդունիր ինձ։ Եվ որ ամեն բան շատ վատ ա, հիշեք, Աստված սիրում ա քեզ։ Եվ ասում ա, արի իմ ապահովության մեջ, ինչպես Նոյի ժամանակ, ով մտավ տապանի մեջ, նա ազատվեց ջրհեղեղի կործանումից, հիմա մեր ժամանակներում, ով մտնի Քրիստոսի մարմնի մեջ, ասում ա, եկեղեցին իմ մարմինն ա, եկեղեցին Քրիստոսի մարմինն ա, այս երկրի վրա ավելի ապահով տեղ չկա։ Եվ որ բացեք ինտերնետը կամ թերթեր կարդակ, կտեսնեք, որ մարդիկ հարուստները, միլիարդատերերը, ամեն մեկը իր հատուկ բունկեր ունի, գիտեք, որտեղ բոլորը գիտեն, որ կործանում ա գալու, մտածում են, թե որ ասենք 300 մետր խորության տակ բետոնից սենյակներ սարքեցին, որտեղ չգիտեմ այդ երկրին դերքից հոսանք են ստանում իր ջերմությունով, հազար մի բաներ են սարքել, մի 10 տարվա ծորեն են ընդեղ դրել, ամեն ինչ, 10 տարի կապրեն, լավ, և 20 տարի կապրեն, առանց արևի, բանտի մեջ, իրան գիտեն ու պատրաստվում են, ապահով տեղ են մանգալից, բայց չգիտեն, որ ամենա ապահով տեղը Քրիստոսի մարմինն է, որ կոչվում է եկեղեցի, դու ապահովության կարիք ունես, դու Քրիստոսի մարմնի կարիք ունես։ Առաջի Կորինթացի 12:27-ը, արդ դուք Քրիստոսի մարմինն եք և մեկ-մեկ նրա անդամները, դու հավատացել ես Տեր Իսուս Քրիստոսին, դու ասել ես, հայր, ես քո զավակն եմ, ասել ես, ասել ես, դու իմ թագավորն ես, թագավոր, այսինքն Հիսուսն ասում էր, ինձ Տեր, Տեր ասելով չի, այլ իմ հոր կամքը կատարելով, ասել ես, որ ես, որ իմանամ քո կամքը, թե աստվածաշնչի մեջ, թե պատգամի ժամանակ, հենց իմացա, որ նա քո կամքը, ես քո կամքն եմ կատարելու, իմ սրտի ցանկությամբ չեմ ապրելու, ասել ես սա, թե գուզ եվ չի ստացվում, որոշում կայացրել ես, դու Քրիստոսի մարմինն ես, նրա անդամը։ Եփեսացիների 5:29, լսեք ինչ ասում է, սա հրաշալի է, վասնզի ոչ ոք իր անձը չի ատում, այլ կերակրում է և պահպանում է նրան, ինչպես Տերն էլ եկեղեցին, ասում է, Տերը եկեղեցին կերակրում է և պահպանում է, խոստում ունի, ասում է, երկինքն ու երկիրը անցնեն իմ խոսքերից մի տար չի անցնի, դու ինձ հավատացող մարդ, ոչ սոված կմնաս, ոչ հագուստի կարիք կունենաս, չեմ խոստանում քեզ ջիպեր, չեմ խոստանում քեզ քո ուզած մատանիները, չեմ խոստանում քեզ քո ուզած տունը, բայց մի բան եմ ասում, ոչ սոված կմնաս, ոչ հագուստի ջերմության կարիք կունենաս, սա խոստացել է, Տերը կերակրում է իր եկեղեցին, և երկրորդը, Տերը պաշտպանում է իր եկեղեցին, հազար հատ սատանայի նման ես իմ ով պտտվի, ինչ ուզենա անի, ուզենա գա, չգիտեմ, գիտեք, Բաղամի պատմությունը, թուխտուգիր էին ուզում անեին, ուզում էին անից էին, չգիտեմ ինչեր էին ուզում անեին, ասում է, Տերը պաշտպանում է իր եկեղեցին,
Չի ասում Տերը պաշտպանում ասրան, նրան, նրան, նրան։ Տերը իր եկեղեցին է պաշտպանում, կմտնես ցանկապատից ներս, պաշտպանված ես։ Երբ որ քո կյանքում ամեն բան շատ վատ է, հիշի, կամ մեկը, ով կերակրում է, կամ մեկը, ով պաշտպանում է։ Որովհետև Սատանան ոսող առյուծի պես, գոռոզ առյուծի պես ման է գալիս, թշնամին, որ մեկին կուլ տան, ման է գալիս, թե ով է, որ դուրս է եկել այդ պաշտպանության տակից, որ իրան կուլ տա։ Ուզում ես մտնես այդ պաշտպանության մեջ, բարի Աստված ցավ ազգում ամեն մարդու համար, ով այդ պաշտպանությունից դուրս է։ Մենք շատ հաճախ նայում ենք, ասում ենք, էսի չար մարդ էր, պատժվեց, սա Աստծո սեր է, չի արտահայտում։ Դու քո սրտի մեջ ուրախանում ես, որ չարը պատժվեց։ Սա, լսի, քո չար հարևանը քեզ օր ու արև չէր տալիս ու պատժվեց։ Սա հոր սիրտը չի, չշփոթես։ Հայրը ասում է, ես ամբարիշտի մեռնելը չեմ ուզում, այլ ուզում եմ, որ ինքը իր չար ճանապարհից հետ դառնա։ Բարի Աստված ցավ ազգում ամեն մարդու համար, որովհետև ամեն մարդ իր ձեռքի ստեղծածն է։ Ես մինչև 3 ժամը 11-ը ուրիշ պատգամ էի պատրաստում, հետո մի ձեն եկավ, մի փոքրիկ կատվի ձեն եկավ, դուրս եկա, տեսա մի հատ մեծ կատու, այդ մեծ կատուն, որ տեսավ ինձ, փախավ մի անգամից, բայց արդեն ողնաշարը կոտրել էր։ Այս փոքր կատվին ուղակի սպանեց, հենց տեղում սատկեց այդ կատուն։ Ու ասում եմ, Տեր Աստված, ինչի՞, մեղք չէր։ Մի անգամից այն Հովնանի պատմությունը եկավ աչքիս։ Հովնանը նստել էր, շոգ էր ու սպասում էր, որ այս Նինվե քաղաքը պիտի կործանվի, ու մի դդմենի աճեց, իրան հով արեց, հետո Աստված մի վայրկյանում չորացրեց, ու Հովնանը ասես մտածում էր, ինչի՞, մեռնելս գալիս է, մի հատ հով բան կար այս ամբողջ տարածքում, այն էլ չորացավ։ Աստված խոսաց, ասեց, Հովնան, այդրան խնամել էիր, աճեցրել էիր, իրան իրան աճեց, չէ՞, հա, բա դու ինչ ես ուզում են մարդիկ կործանվեն։ Ու գիտեք, այս տպավորությունների մեջ էի, մտածում էի, ասում էի, ինչի, ու հստակ ասեց, որովհետև տնից դուրս էր կատուն, փոքր կատուն, տնից դուրս չպիտի լիներ, որովհետև վտանգ կար, հա, մի շաբաթ էր տնից դուրս, ինչի հենց հիմա եղավ, մի օր լինելու էր, ու տեղ իմ սրտին խոսաց, ասեց, ժողովուրդը պաշտպանության կարիք ունի։ Շատերը եկեղեցի են գալիս, բայց եկեղեցու մեջ չեն, Աստծո թևերի տակ չեն։ Լսեք, թողեք ամեն բան, եկեք պաշտպանության տակ, եկեք ցանկապատից ներս, թշնամին էստեղ չի կարող գա, այդ կատուն, որ մեր տանը լիներ, կյանքում, այդ մեծ կատուն իրան չէր կարող վնասել։ Ես որ դուրս եկա, ինքը փախավ, նույնը մեր պատմությունն է, ասում ենք, ինչի ասես բաներ տեղի ունենում մեր հետ։ Ներս եկեք, Երուսաղեմ, Երուսաղեմ, Երուսաղեմը եկեղեցի խորհուրդն է, ասում ենք, եկեղեցի, քանի անգամ ուզեցա քո զավակներին իմ թևերի տակ հավաքեմ, որ պաշտպանեն, որ ոչ ոք իրան չվնասի։ Ժամը 11-ից հետո փոխեցի ամեն բան, ասեցի, սա պիտի ասեմ, պաշտպանության կարիք ունի այսօր յուրաքանչյուր մարդ, ապրում եք ոնց կուզեք, անում եք այն ինչ որ ճիշտ եք համարում, մենք պիտի հասկանանք, որ մենք Տեր ունենք, մենք պիտի հասկանանք, որ մեր Տերը մեր պաշտպանն է, որ մենք պիտի գանք իրա թևերի տակ, որ մենք պիտի իրա մարմնի մեջ լինենք, ամեն մեկդ ընտանիք ունեք, ճիշտը, ոնց է երևում, որ ձեր ընտանիքի անդամն է ինչ-որ մեկը, ասենք մեծահասակ մարդ է, տունը հաշ չկա ուտելու, ինքն էլ բարձր աշխատավարձով աշխատում է, մի հատ հացիկ հաց չի առնում, ինքը ձեր ընտանիքից է, թեկուզ եւ այդ տան մեջ ապրի, ինքը ձեր ընտանիքից է, երբ որ լույսերը անջատում են, պիտի վարձը մուծես, այն մեկի գրպանը փողը կա,
Ու նստել է, ասում է, գնացեք որտեղից ուզում եք ճարեք, անջատում են, անջատ են, իմ պետք չի։ Սա ձեր ընտանիքից, հա։ Թեկուզ այդ ընտանիքում ապրում է, այդ հացաուտում, այդ քնում է, սա այդ ընտանիքից է։ Դե հիմա լսեք տիրոջ խոսքը։ Շատերը եկեղեցում են, բայց եկեղեցուց չեն։ Շատերը գալիս են պաշտամունքների, բայց իրանք Աստծո պաշտպանության մեջ չեն, որովհետև ընտանիքի անդամ չեն, որովհետև եկեղեցու հոգսը, իսկ եկեղեցին մեկ հոգս ունի սիրելուց։ Մեկ հոգս, մարդկանց փրկության հոգսը, որովհետև եկեղեցու հոգսը քո հոգսը չի։ Որովհետև դու չես մտածում ես 10 անորդս տվեցի, լավ է էլի, զոհաբերություն արեցի, շատ լավ է, կիրակի էլ գնում եմ, պիտի ինձանից շնորհակալ լինեն, որովհետև եկեղեցու հոգսը քո հոգսը չի։ Եկեղեցու հոգսը ոչ ֆինանսն է, ոչ շենքն է, ոչ էլ չգիտեմ գրքերն ու նստարաններն են։ Այս ամեն ինչ Աստված հոգում է, եկեղեցին մեկ հոգս ունի, որ ավետարանը քարոզվի։ Երբ որ դու Քրիստոսի գործը, որ ինքը սկսեց ես երկրի վրա, մարմնով եղած ժամանակ համարում ես քո գործը, դու մտնում ես իր պաշտպանության տակ։ Լսում ես ինչ եմ ասում։ Ինչ սկսեց Քրիստոս ես երկրի վրա, ինչու Քրիստոս եկավ, ես իր գործի շարունակող եմ, դու իր գործի շարունակող ես։ Սա շատ լուրջ բան է։ Դու կարաս ասես, ես շատ բան չգիտեմ, պետք էլ չի, կեզ մենակ պետք ասես, Տեր, ես ուզում եմ սովորացրել։ Ասես, Տեր, ես որոշում եմ կայացնում, խավարի աշխարհը թողեմ և կամ քո լույսի թագավորության մեջ, միայն սա է պետք։ Աստված մնացածը կանի, եթե անգեղծ ես քո սրտի մեջ։ Չեմ կարա, ոչինչ։ Աստուն ինչքան կարաս ասա, չեմ կարա, ինքը գիտի, սուտ ես ասում, թե ճիշտ։ Բայց Աստուն երբեք չասես, չեմ ուզում։ Հենց Աստուն ասում ես, չեմ ուզում, ինքը ասում է, տղա ջան, չեմ ուզում են անառակ որդին էր, ասում ես, չեմ ուզում ձեր հետ ապրել, ուզում եմ իմ բաժինը տուր, ես գնամ։ Իսկ երբ որ եկավ, ասում ես, Տեր, չեմ կարա քո որդին կոչվում, ասաց, ոչինչ, այդ քեզ ա թվում, չես կարա, դու ուզում ես, այո ուզում եմ, շատ եմ ուզում, դա ինձ հերիք, դա ինձ բավական է։ Հավատք ունես, ես գիտեմ, որ շատերը հավատք ունեն, բայց մեզ վճռականություն ապետք, որ ասենք, Տեր, թողնում ենք ես ճանապարհը, երբ որ քո կյանքում ամեն բան շատ վատ է, աչքերդ բարձրացրա դեպի Տերը և ասա, Տեր, հանիր ինձ այս խավարից և հիշի, Աստված սիրում է քեզ և չի ուզում քո կործանումը։ Բայց հետն էլ մի բան ասում, ասում է քո չար ճանապարից հետ դարի։ Մենք շատ ենք ասում, ուզում ենք Տեր, հանի մեզ իրավիճակից, բայց մենք չար ճանապարհ չունենք, ոչ, աղոթի, որ Աստված քեզ ցույց տա, քո չար ճանապարից հետ դարի։ Ես Սուրբ Հոգուն խնդրի, ինքը կասի ինչը պիտի թողես, ինքը կասի, որ բնավորությունը պիտի փոխես։ Աստված ասում է, ես մեռնողի մեռնելը չեմ ուզում, հետ դարեք ձեր չար ճանապարհներից, որ ապրեք, կանգնենք աղոթքի։ Հայր, դու գիտես, երբ մեր կյանքում ամեն բան շատ վատ է, երբ հույսը անգամ կորել է, մենք մեր աչքերը քեզ ենք բարձրացնում, Տեր, խնդրում ենք, որ իմաստություն տաս, որ մեր կյանքի ընթացքը չհասնի այդտեղ, Տեր, չհասնի այնտեղ, որ շատ վատ է ու մենք ստիպված ենք դա անել, այլ մենք ամեն մեկս մեր կյանքի ցանկացած պահին, երբ որ խավար ենք զգում, մեր աչքերը քեզ բարձրացնենք, Տեր, և քեզանից խնդրենք մեր փրկությունը, մեր կյանքի աղբյուրը քեզանից, Տեր,
Մեր փրկությունը քեզանից է, մեր ազատագրությունը քեզանից է, մեր բժշկությունը քեզանից է, մեր պաշտպանությունը քեզանից է։ Թշնամին ոսող թշնամի հետ է, թշնամին խիղճ չունի, թշնամին անողոք է, թշնամուն չենք կարող խնդրենք, որ մի փոքր մեղմ լինի մեր հանդեպ։ Թշնամին ամենադաժանն է այս տիեզերքում, մի ճանապարհ կա դրանից ազատվելու, դա քեզ ապավինելն է Տեր, որովհետև դու իր գլուխը ջարդել ես իմ Աստված, որովհետև դու հաղթել ես խավարին, և որտեղ դու ես ներկա, այնտեղ թշնամին չի մոտենա երբեք, թշնամին ինչ ասես կանի, բայց Քրիստոսի մարմնի մեջ իշխանություն չունի։ Ահա մենք որոշում ենք կայացնում քո մարմնի մեջ լինելու Տեր։ Ահա մենք ընդունում ենք, որ մենք քո արյան կարիք ունենք Տեր, որ դու քո արյունով սրբես մեզ ամեն մեղքից, ամեն անիրավությունից։ Ահա այս աղոտքի պահը, այս աղոտքի ժամը, խոստովանության ժամ այն Տեր, որ քեզանից հեռու ենք եղել Հայր։ Մեր կյանքի որոշ ոլորտները հիմա էլ քեզանից հեռու են Տեր, և մենք խոստովանում ենք դա, և խնդրում ենք, որ մաքրես մեզ, սրբես մեզ ամեն անիրավությունից։ Մենք տանը լինելու կարիք ունենք Տեր, մենք եկեղեցու մեջ լինելու կարիք ունենք Տեր, մենք տապանի մեջ լինելու կարիք ունենք Տեր, որ աղետը մեզ չվնասի իմ Աստված, որ մեր ընտանիքները պաշտպանված լինեն, որ մեր երեխաները խավար օրերի մեջ պղծության զոհ չդառնան իմ Տեր, մենք կարիք ունենք վերադառնալու հոր մոտ, ծնկի գալու և ասելու մեղանչեցինք քո դեմ Հայր, մեղանչեցինք քո դեմ Հայր, ներիր մեզ, քո տանը ծառայենք ուզում լինել Հայր, ներիր մեզ, մենք քոնն ենք ավիճան, և դու մեր Տերը, Աստված սիրում է մեզ, և մենք սիրում ենք քեզ Տեր։